նախաձեռնել են կուսակցության նախաձեռնական ծուսակը, ընդգրվել է մեկ ստրկունքով, կա նախաձեռնական ծրագիր, որը շարունակում է այն բարեփոխումների կուրսը, որը դեռ 2007-ից սկսել է կուսակցությունը նախաձեռնական ծուսակի կառավարությամբ, եւ այս 5 տարիների ընթացքում մենք իրականացրել ենք բազմաթիվ բարեփոխումներ, եւ եթե այս 5 տարիների ընթացքում չնայած տեսական ճգնաժամին մենք համապատասխանել ենք այս պետության հիմքերը, ապա առաջիկա հիմքերի ընթացքում մեր բարեփոխումների կենտրոնում պետք է լինի քաղաքացի և յուրաքանչյուր քաղաքացի պետք է զգա այն դրական փոփոխությունները, որոնք ակնկալում են, եթե մեր քաղաքացիներին Դանիական Հայաստանի Հանրապետության ծառայությունը։ Ուստի ցուցակում ընդգրկվել է մարդիկ, ովքեր որ կարող են իրականացնել բարեփոխումները։ Նու առաջին մինչև 15-ը ընդգրկված են ուսացան ուստադին մամլի ներկայացուցիչները բնակավար նախագահի դպրոցությամբ, հետագայում գալիս են այն ուսացան ռեկավարները և հասարակական կազմակերպության ռեկավարները, ովքեր որ այս տարիների ընթացքում սակարել են նախագահի և հանրապետականի և պատրաստ են ու հավատում են, որ այդ փոփոխությունները մեր երկրում իրականացնի հանրապետական ուսացման ծառայության դպրոցությամբ, հետագայում գալիս են մեր պատգամավորները, այնուհետև մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները, ովքեր որ ընդգրկված են կառավարությունում, մարզերում և քաղաքական ինքնակառավարման մարմիններում, և ընդգրկված են ևս էլի պատգամավորների երկրորդ բլոկը, և իհարկե նաև կան տարածքային կազմակերպությունների ներկայացուցիչներ, մտավորականներ, մարդիկ, ովքեր որ լուրջ նման ներդրել վեր իրականության համակարգման գործին, ես ընդամենը կուզեի հիշեցնել, թե Վլադիմիր Փոքսիսյանը, թե Մուրադ Մուրադյանին, ովքեր որ տասնամյակներ շարունակ ծառայել են քաղաք ժողովրդի և իբարություն մեր երկրի։ Սա սկզբունքների մասին, մենք կարծում ենք, որ հաջողության դեպքում ճիշտ քաղաքացիական իրականացնելու և մեր ծրագիրը ճիշտ ներկայացնելու և հնարավորինս մաչին ներկայացնելու դեպքում մենք հնարավորություն ունենք հավաքել շատ լուրջ քվեր և ստացել մեծ ամասնություն։ Եվ կարծում եմ, որ արդեն առաջ անցնելով ձեր արդի պատասխանը, որ բոլոր այն պատգամավորները, ովքեր որ ընդգրկված են համապատասխան ցուցակում, լավ աշխատանքի դեպքում շանսեր ունեն, շատ լուրջ շանսեր ունեն, և շարունակել իրենց աշխատանքները ապագա խորհրդանում։ Իսկ հիմա ցանկանում եմ խոսել մի շատ կարևոր իրադարձության մասին։ Այսօր Հայաստանի Եվրոպական բարեկամներ կազմակերպությունը, որը շատ վստահելի սոցիոլոգիական հարցները իրականացնելու և շատ մեծ հեղինակություն ունի այդ ոլորտում, հրապարակել է փաստեր, ըստ որի Հայաստանի Հանրապետական կուսակցությունը նախաձեռնական պայքարից առաջ ունի շատ լուրջ և հավակնոտ դիրքեր։ Եվ ամեն ինչ պետք է երևա հայմարության մեջ։ Եթե մենք հայմարտում ենք 2007 թվականի հետ, ապա նախագահ Սարգսյանի վարկանիշը աճել է, և այսօր արդեն 33%, եթե այսօր լինի ինքնություն, մեր հասարակության 33%-ը պատրաստ են ձայն տալ Սերժ Սարգսյանին։ Սա մի դեպքում, երբ որ չկա կարողջություն, երբ որ չկա ընդրապայքար, և մեր մոտ ընտրությունները նախագահական լինում են մեկ տարի հետո։ Սա խոսում է այն բանի մասին, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունների նախագահի ղեկավարությամբ այս տարիների ընթացքում ավելացել է վստահությունը, և իրականացել է քաղաքականություն, որը վստահություն է ներշնչում մեր հասարակության մոտ։ Երկրորդը, ևս մեկ անգամ պետք է նշենք, որ բոլոր ցուցանիշներով նախագահի վարկանիշը ավելացել է, և 100% հաշվածային նրան համարում են փորձառու գործիչ։ Իսկ մեզ համար շատ հստակ է, որ փորձառությունը քաղաքականության մեջ ամենակարևորագույն հատկանիշներից մեկը վստահության հետ մեկտեղ և ինտերիքի հետ մեկտեղ, և պատահական չէ, որ հենց 33%-ը այսօր պատրաստ են ձայնտալ նախագահ Սարգսյանին։ Եվ 2007-ի համեմատ շատ ավելի նախընտրելի են ևս հանրապետական կուսակցության դիրքերը, և պետք է ասեմ, որ արտաքին քաղաքականության, Ղարաբաղի հարցում, տնտեսական բարեփոխումների և կրթության ոլորտներում մեր հասարակության ճնշող մեծամասնությունը կամ որը ամենաշատ հույսերը կապում են Հայաստանի Հանրապետական կուսակցության իրականացրած բարեփոխումների կուրսի հետ։ Սա նշանակում է, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, և պետք է հավատալ, և ոչ միայն մենք ենք հավատում, այլ նաև հասարակությունն է այս պահում հավատում, որ մենք կարող ենք փոխել և ընդառաջ բարեփոխումների։ Կարող է հարցնել, որ Հանրապետական կուսակցության
Վարկանիշը այսօր այնքան չէ, որպես մենք ունենանք մեծ ամասնություն, բայց ես պետք է դա ճշտեմ 2007 թվականի սոցիոլոգիական հարցումները, որոնք ևս ցույց են տալիս, որ հարաբերական հուսալության վարկանիշը ավելի նախացել է քան այսօր, բայց հանրապետականի ընդդիմացը ամենակարևորն է, որը ցույց է տվել, որ հանրապետականի ձայն տվող ընդդիմացը ամենակարևորն է եւ որպես հիշող քաղաքական ուժ ընդդիմապայքարի ընթացքում, ընդդիմական կամպանիայի ընթացքում հանրապետական հուսալության ձայները ավելանում են։ Եվ եթե մենք զուգահեռ հաստատենք ևս 2007-ի քաղաքական կամպանիայի հետ, երևում է, որ հանրապետականը ամենամեծ շանսերը ունի ընդդիմական մարաթոն